պատրաստի իր հաղթանակը։ Ավելին ասեմ, այդ ընտրությունները արդեն իսկ կեղծված են, բառից բուն իմաստով կեղծված են, եւ դրա օրինակները շատ են, բացի նրանից, որ թվարկեցի, որ կալանավորված են եւ այլն։ Տեսեք, ընդդիմադիր բոլոր այն համայնքներում, որտեղ ունենք, բոլոր այն համայնքներում, որտեղ ունենք ընդդիմադիր առաջնորդներ, նրանք կալանավորված են։ Մասիսի քաղաքապետին ձերբակալեց, լավ իմանալով, որ ընտրություններում բավական մեծ ազդեցություն ունի այդ տարածաշրջանում Դավիթ Համբարձումյանը եւ կարող էր մեծ ձայներ բերել։ Վարդան Ղուկասյանը գտնվում է կալանավայրում, նույնիսկ Էջմիածնում, այնտեղ, որտեղ իշխանություններին հաջողվեց հաղթանակ ապահովել, նրանք սկսեցին հետապնդել այն ընդդիմախոսները, ովքեր կարողանում են ձայն բերել։ Այսինքն հաղթանակ դաշինքի, եթե ճիշտ եմ հիշում անունը, հաղթանակ դաշինքի կողմնակիցներին ձերբակալում են եւ ոչ միայն նրանց։ Երեկ էլի մամուլում կարդացի, որ օպերատիվ աշխատանք է իրականացվում եւ բոլոր աշխույժ գործիչները, ովքեր կարող են ձայներ ապահովել, դրանց հետապնդում են, հետևում են։ Ուրիշ համայնքներում ես գիտեմ օրինակներ, որ մարդիկ, ովքեր կարող են ընդդիմության համար աշխատել, ձայներ հավաքել, ասում են, գիտեք, 2 հատ քրեական գործ կա, 3 հատ քրեական գործ կա, եւ ես զգուշացված եմ, եթե մտա այս պայքարի մեջ, ինձ միանգամից կալանավորելու են։